Բարև ձեզ սիրելի բարեկամներ, չգիտեմ լսում եք ինձ, թե չէ, բարև ձեզ, հուսով եմ լավ եք, վստահ եմ առողջ եք և ծնողական այս ժողովը կարևոր է մեզ համար մի քանի առումներով բացահայտելու այն խնդիրները, որոնք կան և զրուցելու նաև մի շարք այլ խնդիրներից, որոնք այսօր ծառացել են հանրակրթության առջև և տարբեր քննարկումների տեղիք են տալիս, հիմնականում շահարկումների և այսօր մի շարք բացահայտումներ կանենք, որոնք թույլ կտան այսպես լույս փռել դրանց վրա և բացահայտել այն կեղծիքները, որոնք կան, բայց մինչև կեղծիքներին անդրադառնալը մի շատ կարևոր զրույց ունեմ ծնողների հետ։ 2020 թվականի մարտի 13-ից ըստ էության մեր դպրոցները փակ էին և փակ են։ Եվ մենք կրթության շարունակականությունը ապահովելու համար ձեռնամուխ եղանք շատ բարդ փոփոխությունների, բայց համակարգը և ծնողները, և ուսուցիչները, և աշակերտները շատ դրական արձագանքեցին և մենք անցանք հեռավար կրթության ապահովելու համար կրթության շարունակականությունը։ Իսկ կրթության շարունակականության ապահովումը ցանկացած համակարգի կենսական անհրաժեշտություններից է, որովհետև երբ կրթության գործընթացում ընդհատումներ են լինում, հետագայում դրանք լրջագույն խնդիրներ են առաջացնում, որովհետև այդ բացերը արդեն դժվար է լրացնել, դրա վրա կուտակվում են նոր գիտելիք, որը պետք է ամրապնդվի ունենալով հիմքը նախկին կուրսերի կամ դասարանների և երբ որ այդ հիմքը չկա, ապա սև խոռոչի նման նոր գիտելիքը, որ լցվում է, գնում է այդ սև խոռոչով և կորում է, այսինքն, եթե մենք ընդհատում ենք ունենում, ապա հետագայում վերադառնալ նորմալ կրթական գործընթացի և ոչ միայն վերականգնել մեր երեխաների գիտելիքը, այլ նաև նոր գիտելիք դնել վերականգնվածի վրա շատ դժվար է լինում և այդ առումով ուրեմն մեզ հաջողվեց անցած կիսամյակում, անցած տարվա ուսումնական տարվա վերջում ապահովել կրթության շարունակականությունը։ Հիմա գալիս է սեպտեմբերը, երբ որ նոր ուսումնական տարին պետք է սկսվի և մեր ընդհանուր դիտարկումները այնպիսին էր, որ ծնողների գերակշիռ մեծամասնությունը ցանկանում էին, որ դպրոցները բացվեն։ Ես հիմա ներողություն եմ խնդրում շտապեցի, ես հիմա դիմակով եմ, որովհետև այստեղ եմ Տիկին Անդրեասյանի հետ, Տիկին Անդրեասյան խնդրում եմ ողջունեք։ Տիկին Անդրեասյանը համակարգում է հանրակրթության ոլորտը և նույնպես այսօր կարձագանքի մի շարք խնդիրների և մեր ընդհանուր դիտարկումները այնպիսին էին, որ ծնողները ուրեմն ցանկանում էին, որ դպրոցները բացվեր և մեր ցանկությունն էլ էր այդպիսին, որ դպրոցները բացվեն և այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկենք, մի ոչ ուրեմն պաշտոնական հարցման արդյունքում պարզվեց, որ ծնողների ավելի քան 80%-ը միանշանակ կարծիք էին հայտնել, որ երեխաներին պատրաստվում են տանել դպրոց բացվելու դեպքում, ընդ որում դա եղել է մոտ 3-4 շաբաթ առաջ այդ հարցումը և մենք վստահ ենք, որ հիմա ավելի մեծ է ցանկությունը գնալու դպրոց, որովհետև մենք ունենք ընդհանուր անկում ունենք քովիդով վարակվածների թվի և դա շատ լավ է,
Բայց մենք ուրեմն դպրոցների բացմամբ եւ բուհերի բացմամբ չպետք է նպաստենք, որպեսզի այդ թիվը ավելանա, որովհետեւ եթե ավելանում է, մենք այնպիսի մի իրավիճակ ենք ունենում, որ կարող է կարճ ժամանակ հետո թվերը այնպես վերելք ապրեն, այդ թվերը այնքան ավելանան, այդ կորը այնքան վեր թռնի, որ ուրեմն մենք ստիպված լինենք նորից դպրոց փակելու, եւ դա շատ մեծ խնդիր է ընդհանուր կրթական համակարգի համար, այդպես բացել, փակել, անցնել արկայի, հետո նորից հեռավարի եւ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի դա թույլ չտանք եւ թույլ չենք տալու, եւ մեր խորին համոզումն է, որ ըստ էության, եթե մենք կանոնները պահպանենք, ապա մեր երեխաները կստանան նորմալ կրթություն, մեր երեխաները չեն հիվանդանա, մեր երեխաները վիրուս չեն տարածի, հետևաբար եւ մենք չենք ունենա թվերի աճ։ Իսկ ձեզ գուցե սրա մասին ասել են կամ սրան ուշադրություն չեք դարձրել, 50 հիվանդին բաժին է հասնում 1 մահ։ Այսինքն, եթե մենք ունենում ենք օրը 100 հիվանդ, վիճակագրությամբ դա 2 մահ է, մինչև 2 մահ, եւ սա բոլոր երկրներում է այդպես, եւ մենք ամենևին չենք ուզում վտանգել այս գործընթացներով մեր քաղաքացիների առողջությունը, ինչը նշանակում է, որ մենք առաջինը հոգ պետք է տանենք մեր քաղաքացիների եւ առաջին հերթին մեր դպրոցականների, սովորողների եւ նրանց ուսուցիչների առողջության եւ կյանքի համար եւ զուգահեռ նաեւ ապահովենք կրթական գործընթացը։ Եվ այս գործընթացի համար դպրոցները բացելիս մենք կիրառելու ենք այն կանոնները, որը նախապես պարտատուն է եւ առողջապահության նախարարությունը սահմանել է, այսինքն դրանից ավել ուրեմն գործընթաց մենք չենք անում եւ ըստ էության այն կանոնները սանիտարահիգիենիկ, որոնք սահմանված են եղել հատկապես դիմակի առումով 2020 թվականի, եթե չեմ սխալվում, մայիս-հունիս ամիսն է, երբ որ խստացումները գնաց, այդ ուրեմն կանոնները պահել են։ Ես այստեղ գրառումների մեջ տեսնում եմ անդադ հեռավարին դեմ եմ, մենք հեռավարի մասին չենք խոսում, մենք արկայի մասին ենք խոսում եւ ամեն ինչ անում ենք, որ գնանք արկայով եւ բոլոր այս ինչ որ կասեմ եւ բոլոր այն կանոնները ինչի մասին կասեմ, հենց նրա համար են, որ մենք արկայով նորմալ դասընթացը իրականացնենք։ Իսկ որոնք են այդ կանոնները։ Ախտահանում, սոցիալական հեռավորության պահպանում եւ դիմակների որակյալ կրում։ Հիմա մենք տեսնում ենք, որ դիմակների հետ կապված կան որոշակի անհանգստություններ, շահարկումներ եւ այս շահարկումներն էլ այդպես տարբեր խմբերի են բաժանվում ծայրահեղից մինչեւ քաղաքական շահարկումներ։ Մի անպատասխանատու падգամավոր կա, որ ասում են շպրտեք ձեր դիմակները, ոնց որ ինքն է պատասխան տալու հետագայում վիրուսի տարածման եւ ուրեմն մահերի համար եւ այսպիսի բաներ կան։ Հիմա մենք այս կանոնները պահում ենք եւ կանոնը պահելուց հետո մենք արձանագրում ենք, որ վիրուսը չենք տարածում, իսկ ուրեմն ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ երեխաների մեծ մասը ուրեմն ասիմպտոմ է հիվանդանում, իհարկե նրանց մեջ էլ հիվանդություններ լինում են, ցավոք սրտի շատ փոքր տոկոս, բայց նաև այլ ելքով հիվանդությունը կա, եւ այս կանոնները պահելու դեպքում 95%-ով մենք ապահովագրում ենք մեզ բոլոր տեսակի տարածումներից։ Իսկ քանի որ երեխաները գերակշիռ մեծամասնությունը ասիմպտոմ են տանում, մի վտանգ կա, որ նրանք տանելու են այս վիրուսը եւ վարակեն իրենց տանեցիներին, հայրիկ-մայրիկներին, տատիկ-պապիկներին, որոնք շատ ավելի
ծանր են տանում այս հիվանդությունը։ Հիմա այս կանոնները պահելով մենք ըստ էության շատ մեծ հավանականությամբ 90 եւ ավել տոկոս հավանականությամբ կանխարգելում ենք վիրուսի տարածումը։ Մեզ սա պետք չի, մեզ սա է պետք, որ վիրուսը չտարածվի եւ մենք նորմալ կրթական գործընթաց իրականացնենք։ Հիմա ասում են, որ երեխաները երկար չեն կարող դիմակ կրել։ Մենք սա իհարկե հաշվի ենք առել եւ դասացուցակ այնպես ենք կազմել, որ երեխաները համատավար նախորդ ուսումնական տարվա, իհարկե չհաշված մարտ ամիսը, երբ դպրոցում դասեր չեն եղել, կարճ են մնալու, դպրոցում կարճ ժամանակով են մնալու, տարական դպրոցում դա մինչև 3 ժամ է, միջին դպրոցում 3-4 ժամ է, և 3-4 ժամ, հա, և ավագ դպրոցում մինչև 5 ժամ է։ Այսինքն մենք դասացուցակը 5 ժամ ի նկատի ունեմ 60 րոպեանոց ժամ, այլ ոչ թե դաս։ Դա մոտավորապես առաջին դասարանում կգա 3-4 ժամ, հա, 2-3 ժամ, 3-4 ժամ, այնտեղ միջինը 4-5 ժամ և 5-6 ժամ։ Մենք դասացուցակները կազմելիս սրա մասին անպայման կխոսենք, այսինքն մենք այնպես ենք անելու, որ այս առումով դիմակի կրումը երկար չլինի, բայց այս բայցը ուզում եմ շատ ուշադիր լսենք, որ մենք ուսումնասիրել ենք նաև առողջապահության համաշխարհային կազմակերպության ցուցումները երեխաների կողմից դիմակները կրելու առումով, ընդ որում այս ցուցումները նրանք անում են UNICEF-ի հետ համատեղ, եթե չեմ սխալվում, UNICEF-ի համար, որովհետեւ UNICEF-ը տարածի ուրեմն բոլոր անդամ երկրներում այս ցուցումները դպրոցները բացվելիս, որովհետև հիմա ամբողջ աշխարհը կանգնած է այդ խնդրի առաջ, շատ երկրներ մտածում են բացեն, չբացեն, ինչպես գործենք, ինչպես անենք կամ չբացենք, այսպիսի խնդիրներ են իրենց առջև դնում եւ որպեսզի կանոնները հասկանալի լինեն եւ ընդհանուր հետազոտություն լինի կամ առողջապահության համաշխարհային կազմակերպության ցուցումները լինեն, ասում է, որ 0-ից 6 տարեկան երեխաների համար դիմակ կրելը չի խրախուսվում, չպետք է կրեն, 6-ից 11 տարեկան երեխաների համար որոշակի պայմաններ է առաջ քաշում, ընդ որում այդ պայմանները կապված են ընդհանուր սանիտարահիգիենիկ իրավիճակի հետ երկրում եւ այնտեղ արդեն խրախուսվում է եւ ըստ իրավիճակի նաեւ պարտադրում է 12-ից ավել տարիքի երեխաների դիմակ կրելը, բայց 6-ից ավել երեխաների համար դիմակ կրելը ըստ էության նշված է, որ նույնպես որ խնդիր չի առաջացնում եւ որոշ դեպքերում, եթե կա սանիտարահիգիենիկ եւ համաճարակային լարված վիճակ, ուրեմն այդ դիմակը պետք է կրել։ Մենք իրականում հիմա ունենք այդ լարված վիճակը եւ երբ որ Պարետատունն ու առողջապահության նախարարությունը սահմանել են կանոնները, նույնպես եղել է լարված վիճակ։ Հիմա մենք հետևում ենք իրավիճակին, մենք ինքներս ուրեմն առաջարկներ ենք անում կանոնների ուժեղացման, թուլացման, փոփոխման հետ եւ ծնողներին եւ ուսուցիչներին պետք է ասեմ, որ այդ լարված իրավիճակի թուլացմանը զուգահեռ թուլանալու են նաեւ կանոնները եւ կարող է ստացվել մի իրավիճակ, որ մենք ամեն շաբաթ կարող ենք նոր ուղեցույց հրապարակել եւ թուլացնել դա, բայց անպայման պետք է ուրեմն հետևենք, կարող է նաեւ որոշ դեպքերում ինչ որ թվերի աճ ունենանք եւ անպայման հետևենք իրավիճակի զարգացմանը
եւ ուրեմն ըստ դրա որոշումներ կայացնենք։ Հարգելի գործընկերներ, սիրելի ծնողներ, ուսուցիչներ, COVID-ը ամբողջ աշխարհում է եւ սա չարիք է ամբողջ աշխարհի համար եւ սա պատերազմ է ամբողջ աշխարհում եւ մեզ համար ճիշտն ասած եւ հիմա անկեղծ պետք է լինեմ շատ տարօրինակ է որոշ մարդկանց, այդ թվում նաեւ ծնողների, այսպես կամահրական վերաբերմունքը այս կանոններին, դա նույնն է, որ այսպես պատերազմի ժամանակ զենքերի ընտրության, չգիտեմ, մարտավարությունների եւ ինչի քննարկում լինի հենց պատերազմի թեժ պահին։ Ինչը լրջագույն խնդիրներ կարող է առաջացնել մարտի դաշտում, եւ հիմա այս վերաբերմունքը եւ որոշ դեպքերում այդ կամահրական վերաբերմունքը կարող է լրջագույն խնդիրներ ստեղծել դպրոցներում։ Եվ դուք ձեր այդ վերաբերմունքով կարող է ստեղծեք մի իրավիճակ, երբ այս անկումը թվերի նորից սկսեն թվերը աճել, ինչը պետության այսպես պարտավորությունն է դա թույլ չտալ, եւ մենք դա թույլ չենք տալու։ Եվ որպեսզի թույլ չտանք, մենք միասին պետք է շատ ուղիղ միմյանց աչքերին նայենք եւ ասենք, որ ձեռքի բռնած, չէ, հիմա մի քիչ վտանգավոր է ձեռքի բռնած, բայց ուսի տված էլի վտանգավոր է, հեռավորություն պետք է պահենք, միասին առաջ ենք գնալու, հաղթահարելու ենք համավարակը եւ միաժամանակ ապահովելու ենք մեր երեխաների կրթական իրավունքը եւ ուրեմն կրթության շարունակականությունը։ Սա միանշանակ է։ Եվ սա պետք է միասին անենք եւ դրա համար փորձենք մեկս մյուսին օգնել։ Եվ միայն օգնությամբ կարող ենք առաջ գնալ։ Եթե պատերազմի ժամանակ մի գունդ կամ մի վաշտ թողնի եւ մարտադաշտից գնա, դա մյուսների համար լրացուցիչ խնդիրներ է առաջացնում։ Կամ սկսեն այսպես տարբեր քննարկումներ հենց պատերազմի ժամանակ։ Եթե քայլերը սխալ են լինում, պատերազմից հետո քննարկում են եւ այսպես պատասխանատուներին կանչում են հրապարակ կամ պատասխանատուները համապատասխան պատիժն են կրում, բայց կարծում ենք, որ եւ թվերը, որոնք կան հիմա, վկայում են այն մասին, որ ընտրված մարտավարությունը ճիշտ է, արդեն մի քանի շաբաթ անընդմեջ մենք նկատում ենք անկում, արձանագրում ենք անկում, այսօր ընդհանուր թեստերի 7.7%-ն է, որ դրական արդյունք է տվել, ինչը ուրեմն լավ արդյունք է։ Ինձ համար տարօրինակ է բոլոր այն պնդումները, որ երեխաներին փորձադաշտ եք բերել, չգիտեմ, բոլոր երեխաներն են մեր հարազատների, մեր բարեկամների, մեր ընկերների, այս նախարարության աշխատողների բոլոր երեխաները դպրոցներում են եւ առնվազն չգիտեմ ինչ մտքի մարդ պետք է լինի, որ ասեն, որ երեխաների վրա փորձեր եք անում։ Մենք ուզում ենք ապահովել մեր երեխաների իրավունքները, իրավունքների պաշտպանությունը, կյանքի, առողջության, բայց նաև կրթության, եւ մենք թույլ չենք տա որևէ շահարկում այս առումով։ Եվ լինել ենք շատ խիստ այդ առումով եւ այդ կանոնների պահպանումը միասին թույլ է տալու, որ մենք ընդմիշտ հրաժեշտ տանք կորոնավիրուսին կամ զրոյացնենք դրա կամ զրոյին մոտեցնենք դրա ազդեցությունը։ Դրա համար, սիրելի ծնողներ, մենք դպրոցներում այդ կանոնները պահելու ենք, բայց նաեւ ձեզանից կպահանջվի մի շարք ջանքեր, նախ շատ կցանկանանք եւ կխնդրենք, որպեսզի ծնողները համագործակցեն ուսուցիչների հետ, անպայման համագործակցեն ուսուցիչների հետ, որովհետեւ
ուսուցիչ եւ մանկավարժական համայնք եւ ծնողական համայնք համագործակցություն անելիս համագործակցության դեպքում մենք ունենում ենք շատ լավ արդյունք եւ երբ որ երեխաները օրինակ վերադառնում են տուն անհրաժեշտ է որպեսզի դուք տանը օգնեք երեխաներին ամրապնդել են գիտելիքը այս ուրեմն կանոնների ամրապնդում անեք դուք ինքներդ եւ հեռավորության պահպանում եւ սովորեցնեք ձեռքերի ախտանումը թեպետ եւ ես իմ շրջապատի երեխաներին ուսումնասիրելիս տեսնում եմ որ բավականին լավ սերտել են այդ կանոնները եւ նույնիսկ իմ մեր տան երեխաներին երբ որ օրինակ ասում եմ եկեք մի հատ համբուրեմ ասում եմ ոչ կորոնավիրուսը կանցնի նոր կհամբուրես խնդրում եմ որ անպայման հետևեք ձեր երեխաների անձնական իրերին որպեսզի տեսնեք թե օտար իրեր չլինեն եւ եթե օտար իրեր կան նույնպես ախտահանեք կամ մեկը մյուսին չփոխանցեն գրիչ տետր այս պահին իհարկե սա կարող է խնդիրներ առաջացնել վիրուսի տարածման առումով դուք անպայման երբ որ երեխաները ուրեմն դասի են գնում առավոտյան դուք ինքներդ ձեզ համար մի հատ ջերմաչափեք երեխաներին որպեսզի եթե տաքությունը բարձր է դուք ինքներդ իրեն արդեն չտանեք դպրոց տաքությունով դպրոցում երեխաներին անպայման ջերմաչափելու են եւ այն երեխաների մոտ ջերմություն բարձր ջերմություն կարձանագրվի 7 եւ ավելին ուրեմն նրանց ծնողներն անպայման տեղյակ կպահեն եւ համապատասխան միջոցներ կձեռնարկեն ամսի 14-ին առաջին դասարանցիներն են գնալ դպրոց մենք տարանջատել ենք առաջին դասարանցիներին մյուս դասարանցիներից որպեսզի ուրեմն մուտքը ավելի դյուրին լինի առաջի դասարանցիների եւ ուրեմն բայց պետք է խնդրենք որ առաջին դասարան գնալիս երեխաներին տանելիս մի հոգի հարազատներից մի հոգի ծնողներից մի հոգի նրան ուղեկցի մենք գիտենք որ հայկական ընտանիքներում շատ կարևոր է առաջին դասարան ուղեկցել ընտանիքով հարազատներով բայց այս դեպքում դա կարող է լրացուցիչ առողջական խնդիրներ ստեղծել հարազատների համար եւ խնդրենք առաջի դասարանի մուտքը հետո տանը անպայման նշել ձեր ընտանիքով հանդերձ բայց կուտակումներ որպեսզի թույլ չտանք խնդրում եմ անպայման որպեսզի հետևեք որ դպրոց գնալիս երեխաները դպրոց մտնելիս անպայման հերթ կանգնեն եւ այնտեղ գծանշումներ կլինեն որ հեռավորությունը պահպանեն մինչեւ մուտքը գործեն դպրոցներ բացի այդ մենք դպրոցների ներսում որոշակի կանոններ ենք ապահովում շատ են խոսում այն մասին որ այ ընդմիջում չի լինելու ընդմիջում լինելու է պարզապես այդ ընդմիջումները լինելու են դասարան ինչու որովհետև մենք այսպիսի որոշում ունենք որ սա սահմանափակի եթե դասարանում լինի աստված մի արասցե COVID-ով հիվանդ սա սահմանափակի շատ փոքր թվով ուրեմն համադասանցիների շրջանում տարածումը կամ եթե այս կանոնները պահեն ձեռքեր ախտանը նույնիսկ դա չի լինի եւ ընդմիջումները լինելու են դասարանում ասում են որ լրացուցիչ ուրեմն ծանրաբեռնվածություն է ուսուցիչների համար երբ դասարանները կիսում են այդպես չէ մենք ուրեմն այնպես ենք արել որ այդ լրացուցիչ ծանրաբեռնվածությունները չլինեն բացի այդ մենք ուրեմն անպայման այնպիսի տեղաշարժ ենք ապահովում դպրոցի ներսում նույն մի աստիճաններով պետք է բարձրանան, մյուսով իջնեն, որպեսզի այդ կուտակումները չլինեն աստիճանների վրա եւ փոխանցումը չլինի։ Այո, սա պատերազմական անսովոր վիճակ է եւ մենք այդ իրավիճակում պետք է միջոցներ ձեռնարկենք։ Ես այսօր մի շարք մարզերի տնօրենների հետ ունեցել եմ զրույց,
եւ խնդրել եմ նրանց, որպեսզի հանձնարարեն ուսուցիչներին տեսակապով այս կանոնները բացատրեն աշակերտներին, մեզ գրում են ուսուցիչները, որ ասում են, որ հիմնականում այս կանոնների հետ կապվածը շահարկումներ են եւ ասում են ուսուցիչները, որ մենք տեսակապով կարճ ժամանակով մեր աշակերտների հետ զրուցել ենք եւ նրանք ըստ էության ասել են, որ որևէ խնդիր չկա եւ կանոնները կպահեն, նույնը ծնողներն են ասում, այնպես որ այստեղ անհանգստանալու կարիք չկա։ Սրանով նաեւ կանոնները պահելով մենք նաեւ մեր ուսուցիչներին ենք խնայում, եւ նաեւ ուսուցիչների համար լրացուցիչ անվտանգության միջոցներ ենք ձեռնարկելու, այնպես որ հարցեր են հնչում, որ կան երեխաներ, որոնք քրոնիկ օրինակ տաքություն են ունենում, եթե դպրոց ներկայացնեն տեղեկանք, որ ջերմությունը միշտ 37 եւ ավելի է լինում, այդպիսի քրոնիկ հիվանդություններ կան, այդ դեպքում նույնպես կընդառաջեն, բայց նաեւ կա քրոնիկ հիվանդությունների մի խումբ, որը առողջապահության նախարարությունն է սահմանել, որոնց դեպքում հաճախում չի լինի աշակերտներ եւ նրանց համար ուրեմն կապահովի տվյալ ժամանակահատվածի համար հեռավար կրթություն։ Տիկին Անդրեասյան, ինչ ունենք այստեղ ավելացնելու, եթե այլ կանոններ կան, որոնք կուզեք, որոնց վրա շեշտադրումներ անեք, խնդրում եմ ասեք։ Շնորհակալություն։ Հիմնականում իհարկե Նախարարը ներկայացրեց այն կանոնները, որոնք հատկապես պահանջում են ծնողների ուշադրությունը, կան մի շարք նաև թյուր ըմբռնումներ ուղեցույցում նշված կետերի, որ առիթն օգտագործելով կուզեի պարզաբանել, մասնավորապես օրինակ այսօր նաև 3 մարզերի տնօրենների հետ հանդիպմանը պարզ դարձավ, որ թյուր է ընկալված այն դրույթը, որը վերաբերում է տետրերի օգտագործմանը։ Տետրերը իհարկե օգտագործվելու են դպրոցներում, թղթիկների վրա գրավոր աշխատանքների դրույթը վերաբերում է միայն թեմատիկ գրավոր աշխատանքներին, սա ուզում եմ հատուկ ընդգծել, որ իհարկե երեխաները դպրոցներում օգտագործում են տետրեր, եւ թեմատիկ գրավոր աշխատանքների ժամանակ թղթերի օգտագործումը ուղղված է նրան, որպեսզի այդ աշխատանքները հավաքել տետրերի տեսքով այնուհետև վերադարձնել այս ավանդական գործընթացը տեղի չունենա, որովհետև իր մեջ պարունակում է էլի վարակի տարածման ռիսկեր եւ փաստորեն սա նույնպես կարծես թե պարզաբանման կարիք ուներ, ուզեի սա պարզաբանել, ինչպես նաեւ կարեւոր է որպեսզի սովորողների շրջանում մենք փորձենք միասնական դիրքորոշում ցույց տալ այդ կանոնների ամրապնդման եղանակները եւ նաեւ փորձենք տանել ամրապնդել այն ամենը, ինչ երեխաները սովորում են դպրոցներում։ Ու այստեղ, ինչպես պարոն նախարարն ասաց, մենք բավականին ճկուն ենք ժամանակի ընթացքում իրավիճակի փոփոխման ընթացքում կանոնները համապատասխանաբար փոփոխության ենթարկելու, դրանք որևէ մեկիս համար ավելի ցանկալի իրավիճակ չեն ստեղծում եւ պարտադրված են այն համաճարակային պայմաններով, որ ունենք, եւ մի հարց էլ, որ կուզենայի պարզաբանել, վերաբերում է թեստավորման գործընթացին։ Մեր գործընկերները առողջապահության նախարարությունից արդեն իսկ սկսել են գործընթացը եւ համապատասխան դրություններ են ուղարկել մարզպետարաններ եւ գործընթացը իրականացնելու են ուրեմն պոլիկլինիկաների միջոցով եւ եւս մեկ անգամ կուզեի շեշտադրել, որ այս թեստավորման գործընթացը որևէ կերպ ուրեմն ֆինանսական ծախս չի ենթադրում ուսուցիչների կամ դպրոցների համար եւ կազմակերպվում է առողջապահության նախարարության կողմից, նրանք արդեն իսկ կազմավորել են համապատասխան ժամանակացույցերը եւ ըստ իրենց կազմած ժամանակացույցերի պետք է այս գործընթացը իրականացնել մինչեւ ուրեմն ուսումնական տարվա սկիզբը, ինչու է սա կարևոր, որովհետեւ փաստացի մենք կկարողանանք բացառել մուտքը դպրոց այն պոտենցիալ ուսուցիչների, որոնք եւ աշխատակիցների, որոնք այս պահին գուցե վարակված են
եւ հենց սկզբից կկարողանանք ապահովել ուրեմն կրթության գործընթացի անխափան ընթացքը, հետագայում իհարկե կունենանք նաեւ թեստավորման որոշակի քաղաքականություն ուսումնական տարվա ընթացքում առողջապահության նախարարության գործընկերները նաեւ սրա շուրջ են աշխատում։ Երևի թե այսքանը եւ նաեւ գուցե բարձրաբանենք ֆինանսական միջոցների օգտագործման հատվածը։ Իհարկե ուրեմն գարնան ընթացքում դպրոցները որոշակի խնայողություններ են ձևավորել, ոչ բոլոր դպրոցները, բայց դպրոցների մի մասը հաստատապես ունի խնայողություններ, որի մասին մենք հավաքագրել ենք տվյալներ, ձևավորվել են հիմնականում կոմունալ ծախսերի, այլ ծախսերը անհրաժեշտաբար չկատարելու ուրեմն հանգամանքով եւ իհարկե դպրոցները օգտագործելու են իրենց խնայողությունները, բայց սա շարունակական ծախս է եւ բարբերաբար կարիք է լինելու իրականացնել թե ախտահանման, թե անհատական պաշտպանիչ միջոցների ձեռքբերման ծախսերը եւ սրանք հոգալու են արդեն պետական մարմինները եւ մենք ինքներս էլ մեր ուրեմն բյուջեի ներքին վերաբաշխումների միջոցով, ինչպես նաեւ մեր գործընկերների հետ համատեղ այս անհրաժեշտ գնումները կիրականացնենք եւ դպրոցներին կապահովենք բոլոր անհրաժեշտ պարագաներով։ Մնացած բոլոր հարցերը, որոնք կապված կլինեն ուսումնական գործընթացի կազմակերպման հետ, մենք նաև օգոստոսյան խորհրդակցությունները շարունակում ենք, ունենանք եւ վաղը եւ մյուս օրը եւ երկուշաբթի օրը հանդիպումներ մարզերի տնօրենների հետ եւ այս ընթացքում շատ ավելի մանրամասն կենտրոնանում ենք արդեն գործընթացի կազմակերպման բոլոր նյուանսների վրա, որպեսզի որևէ բաց հարց չմնա։ Ստանում ենք նաեւ շատ առաջարկներ եւ ինչպես արդեն նշեցինք ուղեցույցը կենթանի փաստաթուղթը եւ անընդհատ ենթակա է լրամշակման եւ անպայման այդ առաջարկներից նրանք, որոնք որ իրոք արժեքավոր են եւ կարող են հաշվի առնվել, այդ լրամշակումներում հաշվի կառնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան կարևոր դիտարկումների համար եւ ըստ էության դուք համոզվեցիք, որ այն բոլոր կարգավորումները, որոնք տրված են, համապարփակ են, իհարկե մենք չենք բացառում, որ որոշ խնդիրներ կլինեն սկզբից, բայց մեկս մյուսին պետք է աջակցենք այս առումով եւ տեսչական մարմինները նույնպես ամենասկզբից աջակցելու են հանրակրթական ուսումնական հաստատություններին, որովհետեւ մենք կարողանանք սահուն ուրեմն սկսել գործընթացը, եթե ոչ սահուն, ապա որոշակի լարված իրավիճակից սահուն նորմալ իրավիճակի գալ եւ կարգավորել գործընթացը։ Կարծում եմ ծնողներին մի շարք կարևոր արձանագրումներ, որ հիմա կանեմ, նույնպես անհրաժեշտ են, որովհետեւ այս ամբողջ գործընթացի վրա փորձելով ստվեր նետել, ներկայացնում են, թե զուգահեռ հանրակրթության ոլորտում տեղի են ունենում փոփոխություններ եւ այս գործընթացի շուրջ աղմուկ ստեղծելով մենք ինչ որ այլ գործընթացներ ենք զուգահեռ տանում եւ փորձում ենք այսպես դավադիր ուժերի հետ միասին քանդել մեր դպրոցը, ստվեր նետել մեր պատմության վրա, գրականության վրա, վնասել մեր արժեքները, սիրելի ծնողներ։ Ես ամենայն պատասխանատվությամբ հիմա կարող եմ հայտարարել, որ այս օրերին եւ 2018 թվականից սկսած դուք ունեք եւ Հայաստանի Հանրապետությունում ուրեմն հաստատվել է ամենաազգային իշխանությունը եւ կառավարությունը։ Ամենաազգային, որը հարգում է իր ավանդույթները, որը հարգում է իր պատմությունը եւ այդ ազգայինի հիմքի վրա ձևավորում է ձեր երեխաների համար նոր ապագա, այդ ինքնության, ազգային արժեքների հիմքի վրա ձևավորում է այնպիսի ուրեմն քաղաքացի, որը ասելիք է ունենալու ապագայում մեր օրերում 21-րդ դարում
եւ Հայաստանի Հանրապետությունը նորովի է ներկայացնելու ամբողջ աշխարհում իր գիտությամբ, իր կրթությամբ, իր ուժեղ բանակով եւ այս ամենի համար մեզ անհրաժեշտ է, որ մենք ունենանք ուժեղ դպրոց։ Իրական գիտելիքի, իրական կրթության, մեր ազգային ավանդույթների վրա հենված դպրոց։ Այս խավարամիտների բանակը, որ հիմա պայքարում է մեր իշխանության դեմ եւ այն փոփոխությունների դեմ, որ ներկայում տեղի են ունենում, իրանք են եղել նախորդ իշխանության եւ նրանց ձևավորած կրթական համակարգի հիմքը։ Եթե մեզ այդ համակարգը դուր է գալիս, ապա մենք 2018-ին, այսինքն դուք չեք ընդվզի այս ամենի դեմ, որովհետև կրթական համակարգի դեմ ընդվզումն էր, որ բերեց Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն։ Ես ուզում եմ սա ֆիքսենք, որովհետև եթե դուք վերցնեք եւ կարդաք հանրակրթական պետական չափորոշիչը եւ առարկայական չափորոշիչները, դուք ինքներդ կհասկանաք, թե որքան ազգակենտրոն է այդ չափորոշիչը, թե որքան են դրանք հենված ազգային ավանդույթների վրա, արժեքների վրա, ինքնության վրա, ինքներդ այդ ամենում կհամոզվեք եւ բոլոր այն պնդումները, որոնք արվում են, մեզ ասում են չեք արձագանքում այդ պնդումներին, ախր մենք ինչպես կարող ենք անընդհատ արձագանքել ակնհայտ կեղծիքի, որոնք արվում են այդ թվում հայտնի գիտնականների շուրթերով, ոնց արձագանքենք, ոնց արձագանքենք այն ակնհայտ ստին, որ ասում են, թե հայկական լեռնաշխարհ եզրույթը հանված է ընդհանրապես եւ դրա փոխարեն թուրքական Անատոլիա տեղանունն է եւ եզրույթն է դրված, ոնց արձագանքենք այս ակնհայտ ստին եւ կեղծիքին։ Ոնց արձագանքենք այն ակնհայտ ստին ու կեղծիքին, որ ասում են նախնական զինվորական պատրաստությունը առարկան հանում են։ Ոնց դրան արձագանքել այդ ստին ու կեղծիքին։ Ոնց արձագանքել այն ստին ու կեղծիքին, որ ասում են հայ գրականություն առարկայից հայ բառը հանել են։ Ոնց, երբ որ 7-ից 9-րդ դասարաններում արդեն իսկ եղել է ընդհանուր գրականություն։ Ոնց արձագանքենք, երբ որ խաբում են ձեզ եւ ստում են, որ ծրագրերից հանված է Մեսրոպ Մաշտոց, Նարեկացի, Սայաթնովա։ Իրենք ինչու են այս սուտն ու կեղծիքը անում։ Մի քանի պատճառով, որովհետեւ ձեզ բոլորիդ շեղեն իրական բարեփոխումների օրակարգից, մեզ շեղեն մեր հիմնական աշխատանքից եւ մեզանից անընդհատ ժամանակ տանեն, որ մենք հերքենք, ժամանակ ծախսենք հերքելու վրա, այնպիսի բաներ, որոնք հիմարություն են մեր այսպես քաղաքային սլենգով ասած ախմախություններ են։ Ոնց արձագանքենք սրան։ Եվ դա մեզանից ժամանակ կտանի, մենք չենք արձագանքել, մենք պարբերաբար թողելու ենք, որ իրանք իրանց հիմարությունները դուրս տան, ստերը ասեն, փաթեթով հավաքենք, հերքենք, գնանք առաջ։ Եվ ես ձեզ խնդրում եմ, որ անպայման հետևեք պաշտոնական լրահոսին, առնվազն ստիպեք, որպեսզի դուք երբ որ ծանոթանաք պաշտոնական լրահոսին, ստիպեք նրանց ավելի քիչ այդ կեղծիքը տարածել, որովհետև ձեզ համար արդեն ակնհայտ կլինի, որ որոշ լրատվամիջոցներ խավարի միջից դուրս եկած որոշ ուժեր, երբ որ լսում ես դրանց արտահայտած մտքերը, թե իսրայելցիք մեր սերմի բանկերի հետ ինչ են անում, ցնդաբանություններ, զինվորական պատրաստությունն են հանում դպրոցից, մեր եկեղեցու հիմքերն են խարխլում,
Մենք հայ եկեղեցու պատմությունը միացրել ենք հայ ժողովրդի պատմությանը եւ դրանով իսկ ավելի ենք արժևորել եկեղեցին, որը մեր հազարամյակների պատմության մեջ լուրջ դերակատարություններ են ունեցել։ Հենց մեր պատմության մեջ ենք դա արժևորում։ Մեր նպատակը մեր եկեղեցին, մեր պետությունից առանձնացնելը չէ, այլ ընդհակառակը ասել, որ դա մեր ժողովրդի պատմությունն է եւ մեզ համար սա սկզբունքային է, որտեղ ոնց կարելի է առանձին ինստիտուտների պատմություն ունենալ, այո, շատ կարևոր ինստիտուտների մեր պատմության մեջ եւ մեր ժողովրդի պատմության մեջ։ Այս ինչ ստեր են տարածում եւ կոչ անել հերթական անգամ չտրվել այդ կեղծիքներին։ Ես հիմա լրահոսում ես մեկնաբանությունների մեջ տեսնում եմ դասերի վերսկսման մասն եք խոսում, այդ առաջի հատվածում եմ խոսել դրա մասին, կխնդրեմ այս ուղիղ եթերից հետո դիտել տեսանյութը։ Ուզում եմ ասել, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը անում է առավելագույնը ապահովելու ձեր երեխաների լուսավոր ապագան։ Եվ մենք պետք է վերցնենք եւ պատմությունն ուսումնասիրենք տեսնելու համար, որ լուսավորչական շարժումները, իսկ սա Հայաստանի Հանրապետություն լուսավորչական նոր շարժում է, որովհետեւ տասնամյակներ շարունակ նաև այս փոփոխությունների դեմ պայքարողները մեզ տարել են դեպի խավար, մտցրել են խավարի մեջ եւ հիմա խավարից ինչ որ ձայներ են փորձում հանել, մենք նրանց կթողենք այդ խավարի մեջ։ Խավարամիտները պետք է մնան խավարի մեջ։ Մեզ ասում են բոլորին խավարամիտ եք համարում, ովքեր քննադատում են ամենևին։ Չափորոշիչների հետ կապված մենք ստացել ենք հազարավոր դիտողություններ եւ առաջարկներ, որոնց մի զգալի հատվածը մենք անպայման հաշվի ենք առել փոփոխությունների մեջ, այսինքն նախագիծը դրել ենք սեղանին, այսինքն հրապարակել ենք համացանցում, ասել ենք խնդրում ենք տվեք առաջարկներ, մենք այդ առաջարկները հավաքել ենք, տեսել ենք, որ դրանց մեջ կան բավականին շատ անհրաժեշտ օգտակար առաջարկներ, որոնք ել ավելի կուժեղացնեն մեր հանրակրթական հիմնական փաստաթուղթը, հանրակրթական պետական չափորոշիչի եւ առարկական չափորոշիչի, եւ արել ենք այդ փոփոխությունները։ Իսկ բոլոր նրանց, ովքեր ակնհայտ կեղծիք տարածելով, օրինակ նորից կրկնեմ, որ հայկական լեռնաշխարհ են դուրս թողել եզրույթների շարքից եւ փոխարինել են Անատոլիայով, Մեսրոպ Մաշտոցին են մերժել, Զատնովա են մերժել, բոլոր այս կեղծ արարներին մենք թողելու ենք անցյալում եւ նրանց բանի տեղ չենք դնելու, այո, ես հիմա ուզում եմ ասել, որ մենք իրենց բանի տեղ չենք դնելու, որովհետեւ հենց այդ նույն մարդիկ են, որ 30 տարի շարունակ գրել են այս դասագրքերը,